Արմենական Հայաստանի Պետական Հեռուստական Լրերի հերթական թողարկումն է բարձրացել։ Արմենական Հայաստանի զավակները Ալբերտ Հովանեսյան, հայ ու հայկական։ Արցախցիները խանձակված են տակ կացանեն անժանդամթերքի արկայությանը, քրթության իրավունքի լիարժեք իրացումը։ Փակվապակավորության ռազմական ճակատագրական խրախուսումը կհագասի հակամարտության խաղաղ կարգավորումին հարցի մշտական փոփոխություններ հասնելու ցանկությանը։ Արցախի արտաքին գործերնախարարություն Արցախի երեխաներին սպառնացող էքզիստենցիալ սպառնալիքներ ու պայմաններուն կոչ կնենք միջազգային հանրությանը իթեմել ՅՈՒՆԻՍԵՖ-ի քայլը ձեռնարկել Արցախի հանրապետության մարդու իրավունքներով պաշտպան։ Ճանապարհ դեպի երկինք Ռայմը Ֆերբերյան Մռոցված թագավորություն վերին նավեր ցուցադրության ներկայացված են 50 տարվա պեղումներ ու բաժարիք արդյունքներ։ Ալբերտ Հովանեսյան ծնվել 2001 թվական սեպտեմբերի 15-ին, 2006-2012 թվականներին հաճախել է Արաբկիր մազատպրոց և սփախվել Թուքենդո Կարադայով։ Աժանացել է Սև ու Կարմիր կոդիներում։ 2007-2012 թվականներին սովորել է Երևանի Հակոբ Բարոնյանի անվան թիվ 59 հիմնական դպրոցը։ 2012-2015 թվականներին սովորել է Քվանտ Վարժարանը։ 2015-2016 թվականներին սովորել է Լև Տոլստոյի անվան թիվ 128 դպրոցը։ Ապա 2016-2018 թվականներում Հերացու անվան ավագ դպրոցը։ 2018 թվականում ավագ դպրոցին զուգահեռ սովորել է Հայ-Ռուսական համալսարանի նախապատրաստական կուրսը։ 2019 թվականում ընդունվել է նույն համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետ։ 2020 թվականի հունվար 13-ին զորակոչվել է հայկական բանակ։ Եղել է կրսե սերժանտ։ Ալբերտին հայրը Արտակ Հովանեսյանը կնշել որ ворթու ծառայություն անցել է ջրականը։ Երկու շքանշան ուներ, շատ ու խով էր։ Չէր մտածել, որ ինչ-որ բան կարող է զինքը խանգարել ծառայության ընթացքին։ Միշտ կսեր, պապ, հանգիստ կաց, հաստատ պետք է հաղթինք, կպատմե հերոսին հայրը։ Անոր խոսքով Ալբերտն ու ենթագայության տակ գտնվող հաշվարկի տղաներու հետ միասին 3 օր ու գիշերը անտրտունջ մարտնչել ադրբեջանացուկական հերոսակներու վարձկան հաբեկիչներու դեմ։ Ինձ հաջողվեցավ կապ հաստատել իմ որդու հրամանատարին հետ, որ նստավ, ձեր տղան իսկական հերոս է։ Անոր հաշվարկով Ալբերտը լուրջ վնասներ հասուցեր ճշնամի։ Ձևավորվելով որոշակի էթնիկական միջավայրի մեջ, որոշակի պահանջներով հավարարումին անհրաժեշտությամբ քորգա հազարամյակներու ընթացքին տվյալ էթնիկական միավորին հետ միասին ենթարկվել է բազմազան տեղաշարժերի և փոխհատուցություններու։ Ստացեք գործնական նոր ոլորտներ։ Քորգը չի ծառայել որպես կենցաղային փարզ առարկա, այլ սկզբանե ունեցել ծիսապաշտամունքային նշանակություն, ու նաև ադորով է պայմանավորված քորգին կարևորությունը հայոց մշակութային ժառանգության համակարգին մեջ։ Քորգը դարեր շարունակ եղել է ազգային գերբն ու նկարագիրը ներկայացնող մշակութային երևույթ։ Պատմամշակութային բաժարիք արժեք։ Կան գորգեր, որոնց նախշերու հետևին ամբողջ կյանքի մեջ պատմությունն է եւ իմաստ է թաքնված։ Զարդանախշերու մեջ թաքնված հիշողությունը եւ շատ հաջող մարդկանց փոխարեն նախշերը կպատմին։ Գորգերը վերակրվել նաեւ ոչ հատկություն ոչ մնան պատճառավոր ատոն կորցրեն փնական բուրտեն իսկել ներկվերեն փնական ներկերով ալ կարծեն որ անոնց նախշազարդերու հետևը յուրահատուկ խորուրդ կա թաքնված։ Տան ամենամեծ կամ հիվանդ անդամը միշտ կլար տանան անկյունը որտեղ գորգը կար կախված։ Կտարբերեն նաև պատեն կախվող և հատակին փրվող գորգերը։ Հատուկ զարդանաշխարհ ունեցող գորգերը կկախվեին պատեն, իսկ անոնց վրա կկախվեին մահացած հարազատներու նկարները, երաշտական գործիքներ և այլ նվիրական իրեր։ Հատակին փրվող գորգերը թեև ունեն յուրահատուկ զարդանաշխարհ, բայց ադոնք չունեն հատուկ նշանակություն կամ նախիններով վերաբերվող խորհրդանշաններ։ Արցախի հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյան շնորհավորական ուղարձակել երեխաների իրավունքների պաշտպանության օրվա արդիվ։ Իմ սիրելի փոքրիկ բարեկամներ, ես ձեզ շնորհավոր եմ ձեզի ամենալուսավոր տոնի, երեխաների իրավունքի պաշտպանության միջազգային օրվա արդիվ։ Այսօր դուք հանգ դիմավոր եք անասելի ծանր պայմաններուն, երբ ձեր հայրենիքը վտանգված է ու մեզերում մտահոգություններն ու հոգսերը կամակ փոխանցվին ձեզի։ Գիտենք շրջափակման մեջ գտնվելով դուք զրկված եք տարական իրավունքներեն, տակ կացարաներեն, ձեզի անժանդամթերքի առկայության են, կրթության իրավունքի լիարժեք իրացում են։ Սակայն այս ամենի պատճառը ստխրության կողքին ձեր փոքրիկ աչուկների մեջ պայքարի ոգին է, հայրենիքին մեջ արբելու տենչանքն ու կամքը, որը իրացումին ծառայությունը մեծերու ուսին է։ Աստոնական օրը կուզեմ հավատացնել, որ կնենք մեզ մեկ ախված ամեն ինչ ձեր անհոգ մանկությունը ապահովելու ու ձեր բաժին հայրենիքը ամեն քնով պահելու համար։ Դուք եք մեր ապագան, Արցախ աշխարհ լուսավոր գալիքը, ու թող այնի հեճուկս փոլոր դժվարություններու պայծառըլա, Աստծո աչը ձեզի հովանի։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը երեխաների իրավունքների միջազգային օրվա արդիվ կմաղթի յուր փոքրիկ քաղաքացիներուն քաջ առողջություն և տոգունություն, քանի որ անոնք արդեն անկախ իրենց տարիք են, հասուն և խելացի մարդիկ են։ Անոնք է մեր վաղվա քաղաքացիներ և անկախ ամեն ինչ են իրավունք ունենալու երջանիկ և ապահով մանկություն, որը պատասխանատվության առաջին հերթին պետությունն է, որը պետք է ապահովի անոնց կրթելու, առողջ լալու և ազատ ու անկախ հայրենիք ունենալու իրավունքը։
Ամերիկայում Միացյալ Նահանգները պետք քարտուղարության պաշտոնական ներկայացուցիչի Սույն թվականի մայիսի 30-ի հայտարարությունը, որում իշնավողությունները Արցախի բնակիչները ասպես կոչված համաներումին հարցի դարգելու պատրաստակամության մասին փակվի իշխանությունների վերջին հայտարարությունները խորհրդի հաստատություն կդիվ տարակուսան կառաջացնեն։ Անբացատրելի է, թե ինչպես կարելի ամբողջությամբ բացահայտ շանտաժի և պարտադրանքի վրա հիմնված փակվի իշխանություններու ադ-հայտարարության մեջ խորախուսանքի արժանի որևէ թերական տար գտնել։ Ակնհայտ է, որ Բաքվի իշխանությունների հայտարարության հիմնական ուղերձը նրանում էր, որ Բաքվի իշխանությունը կհրաժարվի Արցախի Հանրապետության ժողովրդավարական ճանապարհով ընդդրված իշխանությունների հետ հավասար երկխոսությանը և կառաջնորդի միայն յուր իշխանություն Արցախի ժողովրդին ուժով պարտադրելու ցանկությամբ։ Կասկածներ չունենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկություն ունի թերական դեր խաղալ Ադրբեջան Արցախյան հագամարտության արդար, հավասարակշռված ու արժանապատիվ կարգավորման և տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության հասնելու գործին մեջ։ Միևնույն ժամանակ գտնենք, որ Բաքվի ապակառուցողական ռազմատենչ քաղաքականության խորախուսումը կհագասի հակամարտության քաղաքակարգավորումին հարցի մեջ թերական փոփոխություններ հասնելու ցանկությանը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը արդեն կանաց հարցերը Եվրոմիության հնչեցված նմանատիպ հայտարարությանը։ Մենք ափսոսանք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն նույն դիրքորոշումը, ինչ որ Եվրոմիությունը, որի հիմնված է մարդու հիմնարար իրավունքների միակողմանի մեկնաբանումի և կիրառումին վրա։ Արցախի ժողովրդին հեշտ չէ կոտրելն ու կեղծի մակրոդական արժե համակարգ մատուցիլը։ Արցախցին յուր հազարամյա պատմության ընթացքին բազմիցս փախվել է նման երևույթներու, բայց չի վերացել պատմության թատերաբեմեն։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյան թիմաթեթին էջին կրառում է կատարած, որ մեկը ներկայացնենք հատվածներ։ Երեխաները պաշտպանության միջազգային օրը հրամայականը եւս մեկ անգամ բարձրացնել այն մարդահրավերներու եւ զրկանքներու մասին, որոնց այսօր կփախվին Արցախի 30,000 երեխաներ։ Փակվի իշխանությունները կողմեն 6 ամիս շարունակ շրջափակումին հետևանքով։ Երեխաների իրավունքների մասին համաձայնագիրը համաձայն աշխարհի մեջ բոլոր երեխաները ունին հիմնարար եւ անոտարելի իրավունքներ, սակայն արդեն շուրջ 6 ամիս է, ինչ արցախցի երեխաները կշարունակեն զրկված մնալ իրենց հիմնական եւ տարագան իրավունքներին եւ ազատություններին, ինչպիսիք են կրթությունը, առողջապահությունը, զարգացումը, ընտանիքի վերամիավորումը, հոգեբանական մտավոր անձեռնմխելիությունը, բավարար կենսամակարդակը, առաջին անհրաժեշտության իրերու հասանելիությունը։ Բաքվի իշխանությունները կողմեն Փերձոյի ճանապարհ շրջափակում են պատճառով շուրջ 500 երեխա զրկվել է տուն վերադառնալու և ընտանիքներու հետ վերամիավորվելու իրավունքին։ Ընդհանուր առմամբ ավելի քան 1820 երեխա շրջափակումին պատճառով չեն կարողացել տեսնել իրենց ծնողները մեկուն կամ երկուսին, ինչի հետևանքով երեխաները լուրջ հոգեկան տարապանքներ են գրած։ Արցախի բոլոր հաստատությունների մեջ կրթական գործընթացը պարբերաբար խաթավել է Բաքվի իշխանությունների կողմն Արցախի կենսական ենթակառուցվածքներու կանխամտածված թիրախավորումին պատճառով։ Արցախցի երեխաներու ազատ տեղաշարժի իրավունքի խախտումին պատճառով ուսանողները չեն կրնաթիմել ուսումնական հաստատությունները եւ Արցախեն դուրս օգտվել կրթական հնարավորությունները։ Արցախ ընդամենը ժամանակին փավարար մանդակայումների բացակայության պայմաններում երեխաները, այդ թվում նորածինները կանգնած են թե սնուցում են վիտամիններով եւ հանքանյութերով պակասի եւ ատոմսմե փոխող առողջական խնդիրների լուրջ սպառնալիքին առաջ։ Երեխաների իրավունքները մարդու իրավունքներ են եւ ատոմք պետք է լինեն համընդհանուր, անկախ երեխայի ցակում են կամ էթնիկ պատկանելության։ Արցախցի երեխաները պետք է օգտվեն նույն իրավունքները եւ հնարավորությունները, ինչպես աշխարհի բոլոր երեխաները։ Այնինչ 21-րդ դարում եւ քաղաքագիր աշխարհը կհետապնդե կայուն զարգացումի նպատակներ, Արցախցի երեխաները թերևս կպայքարեն իրենց հիմնական իրավունքների պաշտպանության հնարավորությունների ապահովումին համար։ Արցախի երեխաներ սպառնացող էքսիդենցիա սպառնալիքներու պայմաններով մենք եւս մեկ անգամ կոչ կնենք միջազգային հարությանը, ի դեմս ՅՈՒՆԻՍԵՖ-ի քայլեր ձեռնարկել արդյունավետորեն պաշտպանելու մեր երեխաներու իրավունքներու եւ կանխելու Փակվի իշխանություններու հայադիաց եւ բռնապետական ռեժիմի կողմեն ամենօր հնչվող սպառնալիքները։ Ճանապարհ դեպի երկինք։ Քիչ առաջ տեղեկացա Հայաստանի, Թուրքիա, Թուրքիայի եւ Անոնց Ադրբեջանի եղբայրներով սանցիաս այս պատերազմի եւ համագործակցության հետաքրված քեղեցկու տխուր հետևանքներու մասին։ Սովեցավ մոտ 6000 հայ զինվոր։ Ինձ համար դա պատրաստ չէր այլ քաղաքական աղետ։ Մեր ինտելեկտի լուրջ բագաս, ղեկավարներ չափազանց ինքնավստահություն։ Մենք սփյուռքային ենք, Սարամիզան Հայաստանի հայրը չենք մոռալ անմասին, թե ինչ կգադարվի ավելան Հայաստանի մեջ եւ մենք անօր կօգնենք ոչ միայն ֆինանսապես, կպաշտենք անօր իր սրբություն, այլև կտարապենք անօր հետ միասին։ Եվ ցավալի է տեսնել, թե ինչպես անկնկղվի անհասկացողության եւ անգայունության մեջ։ Ինձ իգտվի, որ Հայաստանի ղեկավարությունը մեզի են կնդունե իբրև եղբայրներ, քանի որ կվախնա դուրս մղված լալ։ Ես վստահ եմ, որ եթե անոնք մեզի թիմեի միջև ադվող բնական որոշումը կայացնել, եթե խորհրդակցեն մեզի հետ Արցախի ապագայի մասին և զգուշացնեն մեզի Փակվի իշխանությունների կողմն անգրավելու վտանգի մասին, հնարավոր է և ես կգրգնիմ, հնարավոր է մենք կգտնենք լուծումը և 6000 զոհվածներու և անոնց հարազատների չեն ողբա անոնց և մեզի համար ազ դժվարին պահին։ Մենք ուզեմ մեզի կպակսի այն համոզմունքը և մենտալիտետը, որ մեր միասնությունը մեզի կտանի վերջնական հաղթանակի։ Մենք կործենք որպես ուգեր վտարանդի Հայաստան և ունիք միլիոնավոր եղբայրներ, աշխարհով մեկ սփռված ու շատ համագիրներ։
Մենք գտնվենք այն սահմանակցին, երբ գոզին քամոզը սլակացած է գները մտածել մեր պահանջներու մասին։ Երբ մենք հասնենք մեր նպատակին, կուգա ազատ ու անկախ Հայաստանի տերերու հետ զրուցելու ժամանակը, որպեսզի ուղինք մեր սխալներն ու անհետացությունները եւ ընկալենք իրար ու իբրև եղբայրներ։ Այդ ժամանակ մենք հաղթենք հարության ճակատամարտը։ Մենք հայրս տաղանդավոր սթափ ժողովուրդ ենք, բայց բացենք թողել ճիշտ հասկանալու, թե որտեղ գտնվի ճշմարտությունը։ Արդեն որոշակի ժամանակ Հայաստանից փուրքը նավապետության կընթարկվին այս խառնաշփոթ ճշմարտության մեջ կաղանալով գտնել այն ճշմարտությունը, որը մեզի հավետանական խաղաղություն կպարգևի։ Թուրքիա մեր ձեռնտու տեսական սոցիալական բազալումը երկու Հայաստանի միջև։ Աթորովնա ժամանակ շա և կոկտեվի մեր ժառանգութենը, որը կգտնվի անոր տրամադրության տակ։ Հստակ հապարանանալը կորած քանուկները վերադարձնել առաջադեմ ազգերում էջ աջակիցները ցերկ բերելը և այն նպատակին շուրջ համախմբելը, որոն հասնելու համար չրերը գմիավորվի մեզի ոտքի կկանգնեցնեին։ Հակառակ պարագայը մենք չենք հասնի հռոմ և կշարունակենք նավարգել, ինչպես նախկին ատեն թատարկության մեջ արգապարանին շուրջ։ Հայաստանը միայնակ չէ։ Սպրուկով շրջապատված և ասիմիլացված, այն այլևս երբեք թուրքական որոգայ չի ինքներ։ Հարգանքով Ռայմոն Թրուբեն Ֆերբերյան։ Հնագետ արվեստագետ Հակոբ Սիմոնյան գխավորած արշավախումբը հարակածի ստորոտին գտնվող վայրի նավեր հնավայրի մեջ կազմած պեղումների ընթացքին հայտնաբերել է հոգևոր և աշխարհիկ իշխանության բազմաթիվ վկայություններ, թանկարժեք մետաղներ և թքարերեն պերճանքի առարկաներ, իշխանության խորհրդանիշներ, զենքեր, գնիք, ձիասանձեր, թիմաքանդակներով մեդալիոններ և այլն։ Արմենպրեսի հաղորդում հետաքրքիր քոդածոնները տեղ են գտել մոռացված թագավորություն վերին նավեր խորակերով ցուցադրությանը, որը բացումին հանդեսավոր արարողությունը տեղի ունեցավ Հայաստանի պատմության թանգարանին մեջ։ Հակոբ Սիմոնյանի խոսքով վերին նավերու մեջ ծպեղումներին սկսվել 1976 թվականը և հիմնական շեշտածումը դրել են ուշ բրոնզեթարյան թամբարաներու վրա, որոնք կգրեն արքայական իշխանության խորհրդանիշներ։ Ասյան ժամանակաշրջանը, երբ Հայաստանի մեջ արդեն ձևավորված պետություններ կային և պեղումներու ժամանակ բացահայտվել են առաջնորդ արքաներու, քերագույն քուրմերու թամբարաներ։ Բարեխիղճ պեղումներու արդյունքին ստացել ենք վիթխարի դեղեկություն այդ ժամանակ Արարատյան դաշտի մեջ ապրող հասարակության սոցիալական կառուցվածքի միջազգային կապերու, արհեստներու, դուրևառի սինուժի մասին, շեշտեց հնագետը։ Նա բացառիկ համարի նաև ցուցադրության մեջ ներառված մեդալիոնները։ Հակոբ Սիմոնյանը վստահեց, որ նման մեդալիոններ կան Լուվրի բրիտանական թանգարաններու մեջ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կողջունի նման ցուցադրություններն ու կմաղթե, որ ատոնկլան շարունակական։ Մշակույթն է ցանկացած ժողովրդին այցի քարտը։ Հայկական լեռնաշխարհը, որը մարդկության քաղաքականության բնորան է, հարուստ է քաղաքացիության ցուցանմուշներով, որոնք ցույց կտանեն Հայաստանի պետության հազարամյակներու պատմությունը։ Մեր հայրենիքի, որ մասին վրա սկսենք պեղումներ իրականացնելը, կհայտնաբերենք մեր պետականության սկսած մի տարիների միջև մեր օրերը, խորհրդանիշները, որոնք կգրեն փլիկ ժողովրդի անձնակերային տվյալները՝ գենետիկական, մարդաբանական, մշակութաբանական և այլն։ Ռերո ավարտին կուկնդրին հայ ժողովրդական յարյար պարերք Սուսանե Սիրատեղյանի և Սահակ Ալոյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Յարյար նշում դոբի կարտուտիկ, ջանյալի քամծը տունգոխտուտիկ, յարյար կապիմ քուբարագոտիկ, ջանյար կարմիր տուտիկ, արտուտիկ։